Var er ձեզ? Բար եք ձեզ. Ո՞նց եք. Լավ ենք. Սոնա, ո՞նց ես. Մարեկը չեկավ. Սոն, կլինի այդ մասին տանը խոսենք. Բա այս սիրուն աղջիկները իրանց մամաներին են սպասում։ Ան կլինի ընկերիների մամաներին ասենք, որ իրանք մեր տուն գան։ Հասան ջան։ Չէ, եթե ուզում ես պապային կասեն։ Չէ, պետք չի, կգնանք։ Մենք իրանց մեծ սիրով հյուր կընդունենք։ Սոնա, չեղավ, տխուր ես, ինչ-որ բան է եղել։ Չէ, ոչ մի բան չի եղել։ Դե ժպտա, ընկերուհիները ձեր տուն են գալու։ Դուք կպատմեք, չէ, ինձ ինչ է եղել։ Դե լավ, ուրեմն ես էլ ձեր հետ կսպասեմ։ Չգիտեմ էլ ինչ ասեմ, ինձ չի լսում ինգա ջան, չեմ հասկանում ինչ անում։ Գիտեմ, հազար անգամ հետը խոսել եմ, հիմա ընդհանրապես չի թողնում, որ մի բան ասեմ, ինձ չի լսում, հեր չեմ կարողանում տանը նստել, անընդհատ մտածում եմ, թե որտեղ է հիմա, ինչ անում, ոչի վատացել։ Հասկանում եմ, Ալա ջան, ես էլ եմ նույն վիճակում, մտածում եմ, անհանգստանում եմ, ճիշտ ասած ինձ թվում էր, որ գոնե դուք ինչ-որ բան կարող եք փոխել մեզ։ Շատ եմ վախենում, շատ, գիտեմ, անան մեկ-մեկ իր հղիության մասին ախոսում պրոբլեմների, ես թվում ա, թե Լիլիան ախոսում։ Այդ այն ժամանակ, երբ Լիլիան նույն հիվանդությունն ուներ, Աննան չի տեսել իր Լիլիային, թե ինչպես էր խոսում։ Խինգա ջան, Աննան, որ հիմա խոսում ա, ես թվում ա, իմ դեմը Լիլիան ա կանգնած, սարսափում եմ ուղղակի։ Ալա, մենք պետք ա հույս ունենանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Ճիշտ ա, ես պետք ա նավատես լինել, նավատես օրեր դրամադրվել, բայց չի ստացվում, գիտեմ, մեղավոր եմ, բայց անընդհատ աչքիս առաջ Լիլիան ա կանգնած։ Ես եկա։ Լավ։ Վարդանը ներքևում ա։ Ինչի ա։ Աննան այստեղ չի քեզ մոտ ա եկել։ Իմ։ Հա։ Լավ, ասա թող բարձրանա։ Գնամ զանգեմ։ Իմացան արեկի մասին։
ոնց է խոսել եք հետը։ Ամեն ինչ անում եք որտեն։ Հնարավորության սահմաններում ես ամեն ինչ կանեմ։ Շնորհակալ։ Հուսով եմ շուտով կավարտվի ես ամեն ինչը։ Հուսով եմ։ Դու ոնց ես, քեզ ինձ խոսիր։ Որտեն, տեսնում լավ չես։ Իհարկե գիտեմ, որ խնդիրներ ունեք, ժամանակը չի, բայց պետք է խոսեմ ձեզ հետ։ Մարդան, մի անգամից ասա ինչ եղել։ Մարդան, Աննայի մասին պետք է խոսեմ։ Հա, հիշում եմ, անցած անգամ կիսատ մնաց մեր խոսակցությունը։ Վերջին անգամ մենք Աննայի հետ բժշկի է գնացել ու հաստատվեց նրա հետևությունը։ Հա, գիտեմ։ Բայց մենք խնդիրներ ունենք։ Վարդան, ինչ եղել, ինչ-որ բան է պատահել, ինչ-որ բան այնպես չի։ Հա, ինչ-որ բան ունենք չի։ Ինչ։ Վարդան, խոսիր, ասա տեսնեմ, ինչ է եղել։ Աննան հիվանդ է։ Աննայի մոտ այն նույն հիվանդությունն է, որ հնարավոր չի։ Բժիշկը ասաց, որ խնդիր ունի։ Աննայի համար հիմա երեխա ունենալը շատ վտանգավոր է։ Գուցե հետո բուժվելուց հետո, բայց հիմա ոչ։ Ես չեմ կարող նրան հավատալ։ Ես էլ կուզեի չհավատալ, բայց տենց է։ Հիմա ես ու Աննան, դե գիտեք, մեր հարաբերությունները հիմա այդքան էլ լավ չեն։ Նա անգամ չի ուզում լսել երեխայից ազատվելու մասին լուրը։ Ես պարզապես չգիտեմ ինչ անեմ։ Ես չեմ կարող, ինչ է լինի, այդ երեխան ծնվելու է, հասկացար, ու ես չեմ ուզում էլ դրա մասին խոսել։ Լիլիան, վերջ։ Լիլիան, ասիր, դու շատ լուրջ առողջական խնդիր ունես։ Հայրությունը քեզ հակացուցված է։ Եվ հետո մենք արդեն երեխա ունենք, Նարեկը կամ ենք, սիրում ենք նրան։ Ես էլ էի շատ ուզում, որ երեխա ծնվի, բայց հավատա, այս երկու օրվա ընթացքում ես շատ երջանիկ եմ եղել, ինձ թվում էր, որ մեր կյանքը կփոխվի, բայց հիմա… Ես հավատում եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Ես միայն մի բան եմ ուզում, որ դու էլ հավատաս ու զգաս, հասկանում ես… Լիլիան… Ես չեմ կարող խոսել նրա հետ, բայց նաև չեմ կարող թողել, չեմ կարող թողնել, որ ես ամեն ինչը սենց մնա։ Բայց… Իսկ Աննան գիտեք մասին։ Աննան չէր ասել նրան այդ մասին, բայց հիմա գիտի։ Աննան ուղղակի հիմա ոչ մեկին չի լսում։